որ դուք դիտավորյալ պառկում եք, որպեսզի պմպծեի տղաներ ձեր վրայով Ես ասում եմ, դուք դիտավորյալ ձեր աջակիցներին ուղարկում եք, որպեսզի հարկած աջակիցներին, որոնք Մայրաթոռի Բաքվում գերեզմաններ են տնօրում, որ ինձ հարվածեն, որ տեսախցիկների առաջ հարվածեն և պատասխանատվության չենթարկվեն։ Ձեր պատասխանատվության բացը, որ դուք եք ասում։ Թող ուրեմն լրագրողներին էլ հարգեն։ Ուրեմն ասում եմ, որ դուք դիտավորյալ պառկում եք գետնին, որպեսզի ՊՊՑ աշխատակիցները 18 թվականին դուք եք պառկում, որպեսզի ավտոբուսները ձեր վրայով անցնեն։ Ես գիտեի, ես պառկում էի և հայտարարում էի, որ պառկում եմ։ Դուք էլ համարձակություն ունեցեք, ասեք, որ պառկում եք, որ ՊՊՑ-ի աշխատողները ձեր վրայով քայլում են։ Դուք դիտավորյալ իմ աչքի առաջ վերջին անգամ Մասիսում պառկել եք, որ ՊՊՑ-ի աշխատողները ձեր Ախր մեր կողմարանոց այսպիսի հայտարարություններով դուք ստիպում եք, որպեսզի ձեր աջակիցները, ասում եմ, հարբած աջակիցները հարձակվեն իմ վրա։ Ունեք։ Ես ձեզ կապացուցեմ, որ ունեք։ Մայրաթոռի բակի տեսանյութերը նայեք, կտեսնեք, որ ունեք։ Գոռում են Նիկոլ Փաշինյան վարչապետ ու հարվածում։ Անի ջան, ավարտեցիք։ Շնորհակալություն։ Թույլ տաք ռուս գործընկերներ հարցը։ Արմեն։